Սիրելի քաղաքացիներ, անցած 2024 թվականը լայնածավալ բարեփոխումների և աշխատանքների տարի էր, որի ամփոփ արդյունքները ներկայացնում ենք ձեզ։ Աղբահանության համակարգ։ Երկար տարիներ մեր համայնքի առաջ ծառացած գլխավոր խնդիրներից մեկը եղել է աղբահանությունը։ Հնամաշ և սակավ տեխնիկական միջոցները խոչընդոտ էին դառնում աշխատանքի լիարժեք կատարմանը։ Նկատելի չէր լինում բնակարանային կոմունալ վարչության աշխատակիցների ամենօրյա ջանքը համայնքի մաքրությունն ամբողջությամբ կազմակերպելու և պահպանելու համար։ Թերի աղբահանությունն իր հերթին ճյուղավորում էր բազմաթիվ խնդիրներ։ Աղբահանության խնդրին վերջնական լուծում տալու համայնքային իշխանության տևական աշխատանքները բերեցին հիմնային արդյունքի։ Համայնքապետարանի ջանքերով, Արմավիրի մարզպետարանի աջակցությամբ և Հայաստանի Հանրապետության կառավարության միջոցներով ձեռք բերվեցին 7 աղբատար, 1 ինքնաթափ մեքենաներ և շուրջ 1200 մեծ աղբաման, որոնք սպասարկում են ամբողջ համայնքը։ Ծրագրի իրագործման համար կառավարությունից վաղարշաբաթ համայնքին է տրամադրվել 476 միլիոն 100 հազար դրամ։ Այս ներդրումը հնարավորություն է տվել ամբողջությամբ փոփոխելու աղբահանության աշխատանքների կատարման ժամանակացույցը և որակը, աղբամանների տեղադրման վայրերը։ Էջմիածին քաղաքի և Ոսկեհատ բնակավայրի աղբահանության և սանիտարական մաքրման աշխատանքները 185 բազմաբնակարան շենքերից կատարվել են ամեն օր, իսկ 148 անուն փողոցներից օր ու մեջ հաջորդականությամբ։ Անհրաժեշտությունից ելնելով կենտրոնական փողոցներում աղբահանությունը կատարվում է օրը 2 անգամ։ Ասֆալտապատման աշխատանքներ։ 2024 թվականին համայնքային բյուջեով և Հայաստանի Հանրապետության կառավարության համաֆինանսավորմամբ հիմնանորոգվել են ինչպես առաջնային նշանակության, այնպես էլ երբեք չասֆալտապատված հողածածկ փողոցները։ Հրատապության սկզբունքով հիմնանորոգման աշխատանքներ են կատարվել Տիգրան Մեծի փողոցում, Պատկանյան փողոցում, Վազգեն Սարգսյան փողոցի երկրորդ փակուղում։ Տիգրան Մեծ փողոցում կատարվել են նաև եզրաքարերի փոփոխման, դիտահորերի բարձրացման, մայթերի հիմնանորոգման աշխատանքներ։ Կառավարության համաֆինանսավորմամբ 2024 թվականին ասֆալտապատվել են Արամ Մանուկյան առաջին թաղամասի 3 փողոցներ։ Լայնամասշտաբ շինարարական աշխատանքներ են արվել Էջմիածնի Իսիլե Մուլինո փողոցում։ Այս փողոցում կատարվել են մայթերի բարեկարգման, եզրաքարերի տեղադրման, ծառերի բնաբաժակների վերականգնման և անհրաժեշտ հատվածներում ավելացման ասֆալտապատման աշխատանքներ։ Ասֆալտապատվել են նաև Մեխակյան փողոցը, Հունան Ավետիսյան փողոցի առաջին փակուղին, Իսակով 4-րդ և 5-րդ փակուղիները, Սուրբ Մեսրոպ Մաշտոց 18 շենքի բակը, Արագածի զանգված տանող ճանապարհը, Անդրանիկ 2-րդ թաղամասի ներքին ճանապարհները, Միչուրին փողոցի առաջին փակուղին։ Ապօրինի շինությունների ապամոնտաժում։ Համայնքի բնակիչների համընդհանուր շահը մշտապես եղել և շարունակում է մնալ համայնքապետարանի որդեգրած գլխավոր քաղաքականությունը։ Բնակիչների հետ հանդիպումների, քաղաքացիների ընդունելությունների ժամանակ այս մասին մշտապես նշել է համայնքի ղեկավար Դիաննա Գասպարյանը, հստակեցնելով, որ հանրային տարածքները պետք է ծառայեն հանրային շահի, վերածվելով կանաչապատ, բարեկարգ հատվածների խաղահրապարակների։ 2024 թվականին վաղարշաբաթ համայնքում շարունակվել են բակային տարածքներում և բազմաբնակարան շենքերին կից ապօրինի կառույցների քանդման, ապամոնտաժման աշխատանքները։ Էջմիածին քաղաքի Բաղրամյան փողոցի 20 և 20-ա բազմաբնակարան բնակելի շենքերի պահպանման և սպասարկման համար հատկացված հողամասերում կառուցված ապօրինի կառույցները քանդվել են։ Արդեն կատարվել են մայթերի և կանաչ հատվածների առանձնացման ասֆալտապատման աշխատանքներ։ Եղանակային պայմանների բարելավման հետ կկատարվեն նաև կանաչապատման աշխատանքներ։ Ապամոնտաժվել են Սուրբ Մեսրոպ Մաշտոց փողոցի 10 և 12 շենքերի բակային հատվածներում գտնվող ապօրինի կառույցներն ու շինությունները։ Ամբողջությամբ փոխվել է շենքերը սպասարկող կոյուղագիծը, կատարվել է ասֆալտապատում։
Կառուցվել է ֆուտբոլի դաշտ, բարեկարգվել, սալիկապատվել է հարակից հատվածը։ Էջմիածնի բաց երիտասարդական կենտրոնի նախաձեռնությամբ եւ համայնքային աջակցությամբ կատարվել է ծառատունկ։ Լեոնիդ Ազգալդյան թիվ 3 շենքի բակում ապամոնտաժվել են ձնծաղիկ մանկապարտեզի ցանկապատին հարող ավտոտնակները։ Այս հատվածում ապամոնտաժման աշխատանքները միտված են եղել նաև մանկապարտեզ հաճախող երեխաների անվտանգության ապահովմանը, քանի որ ավտոտնակներն ամբողջությամբ փակում էին դեպի փողոց տեսադաշտը։ Այժմ մանկապարտեզի բակային հատվածի շինաշխատանքներին զուգահեռ բարեկարգվելու է նաև այս հատվածը։ Համագործակցություններ 2024 թվականին համայնքային մի շարք կարևոր ծրագրեր կյանքի են կոչվել ձեռք բերված համագործակցությունների շնորհիվ։ Տերյան փողոցի այգում Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի հետ համագործակցության արդյունքում կառուցվել է արհեստական խոտածածկով մանկապատանեկան ֆուտբոլի դաշտ։ Աշխատանքների ֆինանսավորումն ամբողջությամբ կատարվել է ֆուտբոլի ֆեդերացիայի կողմից։ Իսկ ցանկապատի տեղադրումը, լուսավորության համակարգի ապահովումը եւ տարածքի խնամքը համայնքապետարանի հոգացության ներքո են։ Չարենց թաղամասի թիվ 17 եւ 19 շենքերի բակում կառուցված խաղադաշտը Գերմանիայի եւ Շվեյցարիայի կառավարությունների եւ Վաղարշապատի համայնքապետարանի համաֆինանսավորմամբ Գերմանական միջազգային համագործակցության ընկերության եւ Հայաստանի տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարության կողմից իրականացվող «Լավ կառավարում» հանուն տեղական զարգացման Հարավային Կովկասում ծրագրի շրջանակում Հայաստանի համայնքների սոցիալ-տնտեսական զարգացման դրամաշնորհային հիմնադրամի ներքո հայտարարված մրցույթում մեր համայնքի կողմից ներկայացված ծրագրային հայտի հաջողության շնորհիվ իրագործված նախագիծ է։ ՅՈՒՆԻՍԵՖ-ի հետ հունիսի 1-ին կնքվել է փոխըմբռնման հուշագիր, որի նպատակն էր Վաղարշապատի թիվ 8 Ոստան նախադպրոցական ուսումնական հաստատության տարածքի եւ ներառական նախադպրոցական կրթական ծառայությունների ընդլայնումը։ Ծրագրի շրջանակում հիմնովին վերանորոգվել է 1 խմբասենյակ։ Խմբասենյակը համալրվել է նոր գույքով, անհրաժեշտ պարագաներով, խաղալիքներով։ ՅՈՒՆԻՍԵՖ-ի կողմից մանկապարտեզին է տրամադրվել նաև տեխնիկական եւ խաղային գույք։ Իսիլե Մուլինո փողոցի հիմնանորոգման աշխատանքներին հաջորդել է խոշոր ծառատունկը։ Վաղարշապատի համայնքապետարանը եւ Arm Swiss Bank Փակ բաժնետիրական ընկերությունը համատեղ կատարել են փողոցի ծառատունկը։ Բանկի կողմից նվիրաբերվել է 30 հատ կանադական հուդայածառ։ Սրանք օրինակներ են համայնքապետարանի հաջող համագործակցությունների, որոնց նպատակն է աջակցել հասարակական կարևոր նախաձեռնություններին եւ խթանել համայնքի կայուն զարգացմանը։ Համայնքապետարանի համագործակցությունները շարունակական են եղել նաև սոցիալական ապահովության ոլորտում։ Վաղարշապատի համայնքապետարանի առաջնային եւ կարևոր խնդիրներից է համարվում սոցիալական ոլորտը։ Համայնքապետարանի կողմից սոցիալապես անապահով ընտանիքների, կյանքի դժվարին իրավիճակում հայտնված անձանց համար սոցիալական ծառայությունների հասանելիության եւ մատչելիության վերաբերյալ գործունեության տարբեր ծրագրի շրջանակներում վերհանված հիմնախնդիրները նպատակ ունեն բարելավել ընդհանուր գործընթացը եւ սոցիալական աջակցության քաղաքականության վերաբերյալ առաջարկներ մշակել։ Առաջնորդվելով սոցիալական խնդիրների լուծման ու կարգավորման սկզբունքներով, տարեսկզբին մեկնարկած սոցիալական աջակցության ծրագրի շրջանակներում Վաղարշապատ համայնքի սոցիալական ֆոնդից դեկտեմբերի 30-ի դրությամբ ֆինանսական աջակցություն է տրամադրվել 294 ընտանիքի, առավելապես առողջապահական նկատառումներով տրամադրվել է օգնություն թվով 101 քաղաքացու, սոցիալապես խոցելի 188 ընտանիքի, ինչպես նաև աջակցություն է տրամադրվել թվով 5 ուսանողի։ Համայնքի ղեկավար Դիաննա Գասպարյանի մոտ ընդունելության է մասնակցել թվով 411 քաղաքացի։ Սոցիալական աջակցության ոլորտում ներառված են նաև նպաստառուները, թոշակառուները, միայնակ տարեց քաղաքացիները, հաշմանդամություն ունեցող անձիկ, բազմազավակ ընտանիքները, Արցախյան պատերազմներում զոհված, վիրավորում ստացած կամ անհետ կորածների ընտանիքները։
Վաղարշապատի համայնքապետարանի և հասարակական կազմակերպությունների հետ համագործակցության արդյունքում բազմաթիվ ընտանիքների հատկացվել է նյութական աջակցություն, սնունդ, հիգիենայի պարագաներ և հագուստ։ Շարունակական համագործակցություն ենք ունեցել Շողիկ, հաղթահարելով աղքատությունը, մանկական զարգացման հիմնադրամ, World Vision, հանուն ժողովրդի բարեկեցության, Հայկական Կարմիր խաչ, Առաքելություն Հայաստան հասարակական կազմակերպությունների, Մայր Աթոռի սոցիալական ծառայության հետ։ Կրթություն և մշակույթ 2024 թվականին Վաղարշապատի համայնքապետարանի ենթակայությամբ գործող 9 մանկապարտեզներ հաճախել է 1221 նախադպրոցական տարիքի երեխա։ Տարվա ընթացքում Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից ֆինանսավորմամբ հաճախել է 135 սան։ Բոլոր ՀՕԱԿ-ներում զեղչի արտոնությունից օգտվել է 170 երեխա։ Տարեսկզբին շահագործման է հանձնվել թիվ 4 ձնծաղիկ մսուր մանկապարտեզը, որը վերանորոգվել է կառավարության համաֆինանսավորմամբ և նախատեսված է շուրջ 280 երեխայի համար։ Մանկապարտեզի վերաբացումը, նաև թիվ 6 Արևիկ պարտեզի շինաշխատանքների ավարտը մեծապես կնպաստեն մանկապարտեզներում հերթերի խնդրի լուծմանը։ Պետության աջակցությամբ մասնակի գույք է տրամադրվել թիվ 10 ոսկեհատ և թիվ 3 ծիծեռնակ մսուր մանկապարտեզների։ Ամբողջական գույքով համալրվել են թիվ 4 ձնծաղիկ և թիվ 6 Արևիկ մսուր մանկապարտեզները։ Համայնքապետարանի ենթակայության երաժշտական դպրոցներում ուսանում է թվով 588 սան։ Դպրոցներում կազմակերպվել են տարբեր միջոցառումներ, համերգներ, կրթական հանդիպումներ։ Աշակերտները մասնակցել են հանրապետական և միջազգային բազմաթիվ մրցույթների, գրավել պատվավոր հորիզոնականներ։ ՀՕԱԿ-ները համալրվել են անհրաժեշտ գույքով։ Իմ քայլը հիմնադրամի կողմից նվիրաբերվել են տարբեր երաժշտական գործիքներ։ Դպրոցներում զեղչի արտոնությունից օգտվել է 86 սան։ Եղիշեթ Հադևոսյանի անվան գեղարվեստի դպրոցում դեկտեմբեր ամսվա տվյալով սովորում է 323 սան։ 44 աշակերտներ մասնակցել են ԿԳՄՍ նախարարության աջակցությամբ իրականացվող «Խաղաղություն» հանրապետական մանկապատանեկան մրցույթ փառատոնին։ Մեր դպրոցի առաջին դասարանի սանը զբաղեցրեց առաջին հորիզոնականը։ Դասավանդող ուսուցչուհին պարգևատրվել է լավագույն ուսուցիչ անվանակարգում, իսկ դպրոցը լավագույն դպրոց անվանակարգում։ Դպրոցում զեղչի արտոնությունից օգտվել է 41 սան։ Մեր համայնքի զբոսաշրջային ու մշակութային կյանքում բացառիկ դեր ունեն համայնքապետարանի ենթակայության թանգարանները։ Պատմաազգագրական և Հովհաննես Հովհաննիսյանի տուն-թանգարան ՀՕԱԿ-ներում անցկացվել են ուսումնակրթական բազում ծրագրեր ու միջոցառումներ։ Թանգարաններն ակտիվ համագործակցել են տարբեր ՀՕԱԿ-ների և կառույցների հետ, մշակութային կյանքի ակտիվացման նպատակով։ Նախորդ տարի թանգարաններն ընդհանուր առմամբ ունեցել են 8400 այցելու։ Անցած տարում Հովհաննես Հովհաննիսյանի անվան կենտրոնական գրադարանը համալրվել է 1054 միավոր գրականությամբ, ստացված բյուջետային միջոցների հաշվին և նվիրատվության կարգով։ Գրադարանային հավաքածուն դեկտեմբեր ամսվա դրությամբ կազմում է 285200 միավոր։ 2024 թվականին գրադարանն արժանացել է Կրթության նախարարության և Հայկական գրադարանային ասոցիացիայի կողմից կազմակերպվող «Լավագույն գրադարան 2024» մրցույթի «Լավագույն նորարար գրադարան» պատվոգրի։ Գրադարանն ունի գրանցված 6375 ընթերցող։ Լինելով մշակութային հարուստ ժառանգություն կրող օրրան, անցած 2024 թվականին ևս, պահելով լավագույն ավանդույթները, Կոմիտասի անվան մշակույթի պալատում հյուրընկալել ենք բազմաթիվ թատերական ներկայացումներ և համերգային ծրագրեր, իրագործել բազմաժանր մշակութային նախագծեր։ Համայնքապետարանի ենթակայության ՀՕԱԿ-ները ևս ստեղծել և ընդլայնել են համագործակցության ուղիները։ Հուշագրեր են ստորագրվել Կոմիտասի անվան մշակույթի պալատի և Աբովյանի դրամատիկական թատրոնի միջև։ Սպիրիդոն Մելիքյանի անվան թիվ 2 երաժշտական դպրոցը համագործակցության համաձայնագրեր է կնքել Երևանի Ռոմանոս Մելիքյանի անվան երաժշտական քոլեջի և Ալեքսանդր Սպենդիարյանի թանգարանի միջև։
Համագործակցություններն ունեն տարիների պատմություն։ Կողմերը համագործակցում են փոխադարձ միջոցառումների, կրթական ծրագրերի իրագործման, մասնագիտական հմտությունների զարգացման, ռեսուրսների փոխանակման և կազմակերպչական աջակցության հարցերում։ Վաղարշապատի համայնքապետարանի «Art-Progress» մշակութային հասարակական կազմակերպության և Հայաստանի կրթության, գիտության և մշակույթի նախարարության համագործակցությամբ 5-րդ անգամ անցկացվեց «Փոքրիկ քայլ» երաժիշտ կատարողների մանկապատանեկան միջազգային մրցույթ փառատոնը, որն իր շուրջ համախմբեց ավելի քան 1700 տաղանդաշատ երաժիշտ պատանիների, նոր էջ բացելով մեր երկրի և համայնքի մշակութային կյանքում։ Սպորտ։ Մեծ են նաև մարզական ոլորտում գրանցած մեր հաջողությունները, սակայն առանձնացնում ենք նոյեմբեր ամսին մեր մարզադպրոցի սաներ Գասպար Տերտերյանի և Սուրեն Աղաջանյանի գրանցած բացառիկ հաջողությունները։ Մեր ըմբիշները դարձան ըմբշամարտի զինվորականների աշխարհի 37-րդ առաջնության չեմպիոններ, ոսկե մեդալները նվաճելով նույն օրը։ Մեր համայնքն ու երկիրը նման բարձր պատվով ներկայացնելու համար նրանց շնորհվել է համայնքի ղեկավարի մեդալ։ Երիտասարդություն։ Երիտասարդների դերը համայնքում ոչ միայն մեծ է, այլ նաև անչափ կարևոր, բոլոր ոլորտներում շոշափելի փոփոխություններ առաջ բերելու գործում։ Նրանք այն ուժն են, որը կարող է ձևավորել համայնքի ապագան։ Երիտասարդությանը համայնքային կառավարմանը ներգրավելու նպատակով մենք ստեղծել և շարունակաբար զարգացնում ենք միջավայր, որտեղ նրանք կարող են հայտնաբերել իրենց ներդրումն ու պատասխանատվությունը համայնքի զարգացման մեջ։ Մասնավորապես, երիտասարդական աշխատանքի մեթոդաբանությամբ և սկզբունքներով աշխատող Էջմիածնի երիտասարդների տուն բաց երիտասարդական կենտրոնի գործունեության ապահովման համար համայնքային բյուջեից 2024 թվականի ընթացքում հատկացվել է 9 միլիոն դրամ։ Հաշվետու տարվա ընթացքում կենտրոնը պրոֆեսիոնալ երիտասարդական աշխատանքի և հասանելի երիտասարդական ծառայությունների տրամադրման միջոցով անվճար ծառայություն է մատուցել համայնքի 13-ից 18 տարեկան 731 երիտասարդի։ Կրթական, տեղեկատվական և ժամանցային հագեցած ծրագրով նշել ենք երիտասարդների միջազգային օրը, որին ներգրաված են եղել Էջմիածնի երիտասարդների տան, Վաղարշապատի երիտասարդական միության, համայնքում գործող պատանի առաջնորդների դպրոց հաճախող երիտասարդները և ոչ միայն։ Սիրելի քաղաքացիներ, սա միայն մի մասն է այն աշխատանքի, որ կատարել ենք նախորդ տարի։ 2025-ին մենք շարունակում ենք առավել մեծ ուժով կատարել մեզ վերապահված առաքելությունը, զարգացնելով և բարեկարգելով մեր համայնքը։ Մենք հաշվետու ենք մեր համայնքի և ձեր առաջ։ Առջևում դեռ շատ ծրագրեր և անելիքներ կան կյանքի կոչելու։